Ողջույն, ես Արմինե Գրիգորյանն եմ, նեյրոֆիզիոլոգ, շնչառության եւ առողջ ապրելակերպի ծրագրերի մասնագետ։ Կոդ բալանսն է եթերում, սիրելի հետևորդներ, եւ այսօր իմ հյուրն է շատ հետաքրքիր երիտասարդ մասնագետ, բազմակողմանի ծրագրերի տիրապետող, գրաֆիկ դիզայներ, այսօրվա պահանջված մասնագիտություն եւ իհարկե հենց այդ մասնագիտությունը դասավանդող Անիմ Նացականյան։ Շնորհակալ եմ Անի ջան, որ կարողացար ժամանակ գտնել եւ գալ մեզ հյուր։ Ողջույն Արմինե ջան, ես էլ եմ շնորհակալ հրավերի համար, հուսով եմ շատ հետաքրքիր զրույց կունենանք։ Այո, ինչպես գիտես, թեման մեր կոդ բալանս, բալանսը կամ ներդաշնակությունը մեր կյանքի տարբեր ոլորտների միջև, եւ ինչ էներգիա ունես այսօրվա ամենա երևի պահանջված թեման, դա էներգիան, ռեսուրսը, մտավոր եւ ֆիզիկական ուժերի, կարելի ասել, կենտրոնացումը այն գործի մեջ, որը մենք իրականացնում ենք, բայց շատ հաճախ կարող են տուժել կյանքի այլ ոլորտներ։ Այ հիմա դու պատմի, որպես երիտասարդ, այնել այս թվերի, որ աշխատում ես, սովորեցնում ես, շատ հետաքրքիր ու գեղեցիկ տեսանյութեր նկարահանելով ու տրամադրելով, որն է քո գաղտնիքը, ինչպես պահպանել բալանսը կյանքում։ Ես բնույթով շատ ակտիվ մարդ եմ, այսպես ասեմ, ակտիվ կյանք վարելով, էներգիա ծախսելով ես ստանում եմ էներգիա։ Սիրում եմ միշտ զբաղված լինել, ահա որ իմ բնույթով աշխատասեր ու նպատակասլաց մարդ եմ, ու իմ կարծիքով այսպես ասեմ, ինչքան շատ բան ես ունենում անելու, այնքան շատ բան ես հասցնում կյանքում անելու, կապ չունի թե որ ոլորտում։ Կազմակերպված ես։ Այո։ Բայց ընտանիք, երեխաներ։ Ոչ, ամուսնացած չեմ, ընտանիք չունեմ, երեխաներ չունեմ։ Գեղեցկուհի ունենք։ Եվ ինձ ամբողջությամբ նվիրել եմ աշխատանքին։ Ահա, արդեն այստեղ բալանսը խախտվեց, Անի։ Այսինքն աշխատանքը ավելի մեծ ժամանակը տեղ խլում, քանի որ չկան փոքրիկներ, որոնց պետք է ուշադրություն դարձնել, հա։ Ամեն դեպքում մենք հասկացանք, որ մի քիչ դեռ բալանսը գնում է աշխատանքի կարիերայի ուղղությամբ։ Լավ, իսկ առողջությանը ինչ ժամանակ ենք տրամադրում։ Այս պահի դրությամբ շատ քիչ ժամանակ եմ տրամադրում, գրեթե 90% իմ ամբողջ օրվա տրամադրում եմ աշխատանքին, բայց հաշվի առնելով, որ աշխատանքի բնույթից ելնելով տարբեր լոկացիաներում եմ աշխատում, փորձում եմ, եթե հնարավորություն կա, թեկուզ քայլելով A-կետից B կետը հասնել, որպեսզի փոքրինչ ակտիվություն լինի, քանի որ աշխատանքի բնույթն այնպիսին է, կամ համակարգչի դիմաց եմ, կամ հեռախոսի դիմաց եմ, ամբողջ օրը նստած վիճակում, ու եթե լինում է հնարավորություն, մի փոքր քայլելու, ակտիվ կյանք վարելու, փորձում եմ այդպես անել։ Եվ սնվելը այս պարագայում ամենացավոտ կետերից ես որտեղ դա առողջ ապրելակերպի մյուս կետն է բալանսավորման։ Ճիշտ եք ասում, օրկա մոռանում եմ սնվելու մասին, առհասարակ կարող է երեկոյան արդեն որ գլխապտույտը մոտս սկսվում, ես հիշեմ, որ պետք է սնվեմ։ Ցավոք նույն վիճակի լինում է նաև իմ աղջիկը, որովհետև քո հասակակիցն է եւ այլ Ամերիկայում է բնակվում եւ տարբեր ռեժիմով իրեն SSS գործը, ու ես հաստատ հասկանում եմ, որ չկա ժամանակ սնվելու, բնականաբար քո նման գլխապտույտը կլինի, գերհոգնած կլինենք, նոր կհասկանանք, որ չենք կերել այդ օրը։ Բայց մարդիկ էլ կան, որ հակառակն են։ Գործի զբաղվածության մեջ, ստրեսից, ինչ ընկնում է ոտքի վրա, սկսում են ծամել, փողոցում ինչ-որ խաչապուրի, չգիտեմ, բրդուճ, սուրճ, դրանով են փորձում էներգիա ստանալ։ Չէ, ինձ մոտ սուրճը շատ ճիշտ նշեցիք, երևի թե օրվա ընթացքում մի 10 բաժակ, գիտեմ, որ չարաշահում եմ, գիտեմ, որ շատ սխալ է, բայց ոտքի վրա վազքի մեջ դա եմ հասցնում, այսպես ասած, սուրճը խմելը, ու շատ եմ խմում սուրճը։ Դրանից կարող է մի փոքր էներգիա ստեղն է գալիս, տոնուս է տալիս, կարողանում եմ ակտիվ գործով զբաղվել։ Դա կարճ էներգիա տվող մեթոդ է, սիրելիներս, հաստատ պետք չի խմել այդքան, բայց ընդհանրապես չխմել էլ չի խորհուրդ տրվում։ Այսօր կան սուրճի կողմնակից գիտնականներ, կան հակառակորդ մասնագետներ։ Իհարկե սուրճը պետք է հենց թեկուզ հաճույք վայելելու համար եմ, օրինակ ես սիրում։ Ոչ այդքան էներգիաս վերականգնելու, ինչքան ինձ մոտ սիրված մի պահ է, որ ես պիտի սուրճը վայելեմ, իմ մտքերը կարգեմ եւ այլն։ Հաճելի բաների մասին մտածելով։ Նաեւ իհարկե գործնական հանդիպումները ստիպված ես լինում
քանի որ դու էլ գործնական մարդ ես։ Ես մի բան հասկացա, այս մի քանի իմ ոդկասթներից, որ ավելի միջինից բարձր տարիքը փորձում է հասկանալ, գնահատել արդեն առողջությունը, իսկ երիտասարդները դեռևս այդ կողմին մի քիչ անուշադիր են։ Ես դա գիտեմ նաև իմ կենտրոնից, որովհետև շատ հաճախ տեսնում եմ ծայրահեղությունից ծայրահեղություն երիտասարդների մոտ։ Ջալուս կան երիտասարդներ, որոնք գալիս են, տեսնում եմ իրենց վրա մի հատ կետիկ տեսան, սկսում են դողալ, էս ինչից է, բայց կան երիտասարդներ, որ մամաները զորով են բերում, որտեվ քո նման գլխապտույտներ, անեմիաներ, թուլություններ, շնչարգելություններ, սրտխփոսներ ու նևրոզներ ու սկսում են դեղերի մի տարափ օգտագործել ցավոք, որ ուշքի գան։ Իհարկե, այստեղ մենք նորից պետք է խորհուրդ տանք, որ ժամանակին գան այդպիսի կենտրոններ, ինչպիսին օրինակ ես եմ կազմակերպել, որ ոչ թե հիվանդ լինեն նոր հիշեն առողջության մասին, այլ սկսեն պահպանել այն։ Լավ Անի ջան, արի մյուս ոլորտներից խոսենք, հարաբերություններ, ընկերություն, ձեր տարիքը հենց սիրահարվելու, ընկերություն ստեղծելու, ապագայի մասին մտածելու տարիք է։ Ինչքան ենք ժամանակ տրամադրում դրան, հաճախ ես գիտեմ, որ սա հետաքրքրող թեմա է նաև մեր հետևորդներին։ Եթե անկեղծ լինեմ, շատ ժամանակ չեմ ունենում ընկերական շրջապատին տրամադրելու համար, բայց այնպես էլ չի, որ ընդհանրապես իմ առօրյայից հանել եմ ընկերներին ժամանակ տրամադրելը։ Փորձում եմ հնարավորինս կազմակերպել այնպես, որ տեկու շաբաթվա մեջ 1 օր, ամսվա մեջ 2-3 անգամ ունենանք հանդիպումներ ընկերներով։ Իդեպ իմ ընկերական շրջապատը այնքան հետաքրքիր ու տարբեր տեղերից են, տարբեր մարզերից են Հայաստանի, ցավոք սրտի հեռավորությունն էլ թույլ չի տալիս հաճախակի հանդիպել, բայց փորձում ենք այնպես կազմակերպել, որ եթե որևիցե մեկը գտնվում է Երևանում, քաղաքում, կարողանանք հարմարեցնել եւ հանդիպել։ Ես ասեմ, ես վերջերս մի հետաքրքիր բան եմ կարդացել, որ երբ որ լարված ես, ստրեսի մեջ ես, ժամանակ անցկացրու ընկերուհիներիդ հետ։ Այսինքն ռեսուրսը վերականգնվում է ընկերուհիների հետ շփման ժամանակ, քանց թե տանը, դա ուրիշ ռեսուրս է վերականգնում, օրինակ ես էլ սիրում եմ իմ թորնիկների հետ ժամանակ շատ անցկացնեմ, երբ որ տրամադրություն չկա, հոգնած եմ, ինչ է լինի, ես օրվա վերջում ձգտում եմ իրենց մոտ։ Այն որ կարող է պարկեն գետնին, խաղեր խաղանք, վարժություններ անենք, մտավոր ինչ-որ բաներ անենք, այդ ինձ իրոք լիցքաթափում է։ Իրենք էլ ձեր էներգիայի աղբյուրն են հանդիսանում։ Այդպես եւ նաեւ ասեմ, որ շատ սիրում եմ ընկերություն անել իմ ուսանողների հետ, շատ հաճախ ասում են պետք չի, պետքա դիստանցիան, դասախոս ուսանող հարաբերությունները պահպանել, բայց ես սիրում եմ ընկերական լինել ու թեկուզ ես իրանց էլ եմ իմ ընկերները համարում ու փորձում եմ այդ իրանց հետ դասապրոցեսի ընթացքում անցկացրած ժամանակն եմ համարում ընկերական միջավայրում անցկացրած ժամանակ։ Այո, հիմա մի քիչ դարը փոխվել է այն սուբորդինացիան, որ պետք է լիներ, այդքան էլ չի գնահատվում։ Իհարկե նաև չպետք է թողնես շատ մոտենան, այն որ ասում եմ անձնական սահմանները չանցնեն։ Օրինակ ինձ մոտ էլ է այդպես լինում, իմ հաճախորդ ու հիվանդ չեմ սիրում ասել այդ բառը, որովհետև մարդիկան կարող են գալ ասել բժշկուհի ջան, կարող են մարդիկ լինել Արմինե ջան, հա, վայ քեզ այնքան հարազատ ենք ամբողջ օրը մեր տանն ես, մեր ձեր եթերներից եւ այլ ու գալիս են շատ էլի տնավարի այդ բանը կա, բայց միևնույնն է կա այդ սուբորդինացիան, ըստ որում ասեմ ամեն դեպքում Հայաստանում էլի պահվում է այդ։ Օրինակ դրսում մի քիչ ուրիշ է, տարբեր երկրներում ես նկատել եմ այդ ֆորմատները շփման տարբեր են։ Անի ջան, հասկացանք դա, ընտանիքը հիմա ծնողներ, հա, բարեկամներ, արի մի քանի խոսք ընտանիքիդ ինչքան ես տրամադրում ժամանակ։ Ոյ, այս ամենացավոտ կետն է երևի թե ես գրեթե ընտանիքիս անդամներին չեմ տեսնում առավոտյան տնից դուրս գալուց եւ երեկոյան տուն մտնելուց, եթե բախտս բերի քնած չլինեն արդեն, կհանդիպենք, իսկ եթե չէ։ Կան մի շատ հետաքրքիր հոգեբան, նա միշտ ասում էր, որ ծնողների եւ երեխաների միջև տարածությունը պետք է չափվի կիլոմետրերով։ Միայն այդ դեպքում են երեխաները ինքնուրույնանում, ոտքի կանգնում, հասունանում, դե մեր հայկական միջավայրում դա այդպես չէ, մինչև վրջ պահենք, վայ երեխան կոմպյուտերի առջև նստած է, տանենք ուտելիքը տանք այնտեղ։ Այսինքն այս փչացնող կողմը մամայի, տատիկի, հələ այսօրվա մամաները մի քիչ ուրիշ են, այս չի կարելի տատիկների վրա են ջղայնանում, չէ։
բայց քո դեպքում իհարկե ընտանեկան ջերմությունը չպետք է ոչինչի հետ փոխել, դա էլ պիտի ժամ տրամադրել ու ինչ որ ձև, կարևոր չէ ամբողջ օրը նվիրել, հա, կարելի է շաբաթվա մեջ կամ ամսվա մեջ ինչ որ օրվա մեջ թեկուզ մի 5 րոպե զրուցել, հաստատ ծնողները ունեն այդ խնամքի կարիքը ու քո հետ շփվելու կարիքը։ Լավ, այդ բալանսի պահն էլ հասկացանք, որ լավ խախտում ունենք։ Այսօր Անին մեր ամենաբան վառ օրինակն է, թե ինչքան է բալանսները խախտված։ Շատ լավ։ Ֆիզիկական ասեցի լրացնում ես արդեն քայլելով գոնե, շարժումով։ Լավ, իսկ զարգացմանը, ինտելեկտուալ զարգացում, հոգևոր զարգացում, այ ինչ ուղղությամբ ես ավելի գնում։ Ես շատ եմ սիրում ինչ որ մի բան նոր սովորել, հատկապես մասնագիտական ոլորտում, հատկապես այն բaragայում, որ իմ մասնագիտությունը ամեն, եթե չասեմ օր, նույնիսկ ժամը 1, այո, ինչ որ նոր հետաքրքիր նյութեր են դուրս գալիս, նոր տրենդներ են ի հայտ գալիս ու պետք է հասցնես։ Իսկ ուսումնի ինտելեկտը քեզ խանգարում է քո գործում։ Ոչ, հակառակը շատ օգնում է։ Հիմա շատ են լսում, որ ասում են կփոխարինի մասնագետներին, հատկապես հենց դիզայներների մասին է խոսքը գնում, բայց ես իրան դիտարկում եմ որպես գործիք։ Ինքը հերթական գործիքն է, որի միջոցով ես իմ միտքը, իմ գաղափարը իրականացնում եմ։ Ես համամիտ եմ քո հետ, նույնիսկ ես եմ, որ ասում եմ, թեյնիկ եմ այդ գործերում, միշտ ես տալիս եմ այդ գործը պրոֆեսիոնալներին, թող իրենք զբաղվեն, բայց ուզես չուզես, դու էլ ես չէ խորանում, իրոք ինչ շատ է հեշտացնում, շատ հաճախ ես գիտեք ժամանակ չունեմ նստեմ տպելու, այ կարդալ կարող եմ, բայց տպել չեմ սիրում, ես կարող եմ խոսալ ժամերով, եւ հիմա այդ AI ինձ այնքան է օգնում իմ փոխարեն իմ մտքերը ճիշտ ձևավորելու, որ իրոք նա գործիք որպես հոյակապ է այսօր, ուղղակի երևի շատ չպետք է տրվես լրիվ AI-ին, չէ՞։ Բնականաբար, իհարկե, պետք է, այստեղ էլ պետք է կարողանանք այդ բալանսը պահել։ Ես շատ եմ սիրում այս օրինակը բերել, երբ որ AI-ին է խոսքը հասնում։ Ասում եմ, պատկերացրեք, մարդիկ հայտնագործել են մեքենան, բայց ասում են, չէ, ես ակետից բեկետը կգնամ ոտքով։ Ինձ համար հետևյալ կերպ է աշխատում։ Եթե ես կարող եմ ակետից բեկետը հասնել շատ ավելի կարճ ժամանակում եւ շատ ավելի որակյալ տարբերակով արագ ստանալ արդյունքը, ինչի՞ չօգտվել։ Բայց մի կողմից էլ կան այսօր գալիս ասում են ամեն ինչը արել եք ChatGPT-ով։ Արդյոք դա վատ է։ Ես հասկանում եմ, որ այսօր նույնիսկ մեր հիվանդները ինչ են անում, վերցնում են եւ արդեն բժշկի փոխարեն խորհուրդ են հասնում, թե ChatGPT-ն իրեն ինչ կտա, ինչ խմի, ինչ օգտագործի։ Բնականաբար դա ես իմ մասնագիտական կողմերով եմ էլի ասում, դու էլ քոնով կասես, քանի որ դու դասավանդող գրաֆիկ դիզայներ ես եւ այդ համակարգչային ոլորտը շատ պահանջված մասնագիտություն է, ես դեմ երիտասարդները այսօր նույնիսկ լավ դիզայներ մասնագետ չես կարող ընտրել գտնել։ Դեռ նրանք միաժամանակ մի քանի տեղի համար են աշխատում։ Իսկ անջան այդ պարագայում, ինչպես ես կարծում, նոր ասեցիր, որ փոխարինել չեն կարող մարդուն, մասնագետին, ինչպես ես գնահատում օրինակ քո ուսանողների հնարավորությունները, ինչպիսին են այսօր ուսանողները։ Ես ամեն տարի փոփոխությունը նկատում եմ։ Տարեց տարի ուսանողների մոտ քիչ աշխատել եւ արագ արդյունք ստանալու տենդենսը առաջիկնում, ծուլանալու, հա, շատ են սիրում։ Եթե գիտեն, այդ որ ասում եմ արագ ինչ որ ակետից բեկետ հասնել, շատ են սիրում ու տարեց տարի դա ավելի ակնհայտ երևում է բոլորի մոտ։ Բայց դեպքում մեր ուղեղը դեգրադացվելու խնդիր ունի։ Իհարկե։ Ես չեմ արգելում օգտվել AI գործիքներից, բայց միշտ ասում եմ, որ պետք է հասկանաք, որ AI-ից լավ արդյունք ստանալու համար առաջին հերթին այդ միտքը գաղափարը պետքա լինի ձեր գլխում։ Պատկերացումը, որ հետո դուք այդ հարցումը կատարելով ստանաք արդյունքը։ Փորձեք էսքիզներ կատարել, փորձեք ինչ-որ ուսումնասիրություններ անել, հասկանաք վերջնական արդյունքում ինչ եք ուզում ստանալ։ Նոր հետո AI-ը թող ծառայի ձեզ որպես գործիք, որպեսզի դուք այդ արդյունքին ավելի արագ հասնեք, ավելի քիչ ժամանակ ծախսելով հասնեք։ Փորձում եմ ինքս էլ նյութեր տրամադրել, որպեսզի իրենք ուսումնասիրեն, կարդան, զարգանան, որ չսահմանափակվեն միայն մեկ բան իմանալով։ Շատ կարևոր է։ Այսօր մրցակցության մեջ մնալու համար, առաջ գնալու համար պետքա կարողանաս արագ եւ որակով անհատականություն քո ձևավորես, չէ, քո գործում։ Շատ լավ, քանի որ մեր ժամանակ արդեն լրանում է, ես ուզում եմ դու նաեւ կետերը նայես մեր այս գեղեցիկ ծաղկի,
մեր կոդ բալանսի, ամենաշատը որ ոլորտին է իր ժամանակ ու ռեսուրս տալիս, դա նշում ես մինչև 10 բալ, ամենակիչը որին ես տալիս, կարող է 1 լինի, 2 լինի, 3 ընթացքում գծում ես, մեր սիրելի հետևորդներ, եթե ձեզ հետաքրքրում են ինչ-որ ոլորտներ, ինչ-որ մասնագետներ, խնդրում եմ գրեք, նշեք, ուղղեք հարցերը մեր եթերում, անպայման այն մասնագետները, ովքեր ինձ հյուր են, իրենց տվյալները դուք կունենաք մեր եթերի մանրամասնություններ բաժնում եւ պարտադիր գրեք ձեր կարծիքը։ Ինչ կար նմանություն իմ հերոսի հետ, ինչպիսի ոլորտներն էր, որ հակառակը դուք ավելի ուշադիր էիք, քան մեր հերոսը, կամ անգամ եթե դեռ հասակակիցը չի, դուք ինչպիսին եք եղել այդ տարիքում, դա էլ է շատ կարևոր, բալանսը հասկանալու եւ ձեր զարգացումը ընկալելու նպատակով։ Եվ իհարկե, եթե կան առողջական հարցեր, եթե կան հոգեբանական խնդիրներ եւ մասնագիտական խնդիրներ, նույնպես գրում ենք, որովհետեւ այս ամենը ինձ շատ հետաքրքիր է, կարևոր է, որովհետեւ ես ընտրեմ այն հյուրերին, ովքեր ձեզ կարող են ավելի շատ գիտելիքներ տալ, դուք ձեր վրա կփորձեք հակնել այդ հյուրի վարած կենսակերպը եւ կհասկանաք ձեր բալանսը կա թե չկա։ Եվ այսպես Անի ջան, ինչ ստացվեց մեզ մոտ։ Ինչպիսին է մեր բալանսը, անիվը։ Շատ խախտված։ Անիվ չունենք ընդհանրապես։ Անիվի տեսք չունենք։ մոդել չի։ Այսքան ինչ-որ Ես աստղ եմ ստացել։ Ցուցադրիր էկրանին, որ տեսնեն, մյուս անգամ մենք իհարկե ավելի լավ մարկերով կգծենք, որ պարզ Երևան եւ թերությունները եւ լավ կողմերը մեր բալանսի։ Եվ ինչ խորհուրդ կտաս Անի ջան, եւ երիտասարդներին եւ մեծերին քո տեսանկյունից ինչ է բալանսը կյանքում։ Ճիշտ է, ես չեմ հետևում այն ամենին, ինչ հիմա ես կասեմ, բայց շատ կարևոր է ժամանակ տրամադրել թե առաջին հերթին առողջությանը, որովհետեւ եթե չլինի առողջությունը, մնացած ամեն բան կդառնա երկրորդային, երրորդային, հետին պլան կմղվի։ Ես մի բարեկամ ունեի, ինքը տարիներ առաջ էր ասում էր առողջություն ունես, մնացածը փողով կառնենք։ Այսօր ինչ որ այդ բանը ավելի բարձրանում է, որովհետև իրոք առողջությունը միշտ չէ, որ կարող ես փողով առնել այսօր։ Բնականաբար։ Առաջին հերթին հետևեն իրենց առողջությանը, եթե առողջ լինեն, մնացած ամեն բան ժամանակի ընթացքում կկարողանան կարգավորել։ Թե ընկերներին ժամանակ տրամադրելը, թե աշխատելը, կարիերա ստեղծելը, ընտանիք կազմելը, ամեն բան կարող ես անել, եթե ֆիզիկապես եւ հոգեպես առողջ վիճակում ես գտնվում, ներդաշնակ են մարմինդ եւ հոգիդ։ Շատ լավ։ Ես մաղթում եմ քեզ Անի ջան, որ այսօրվա եթերից հետո մի հատ վերագնահատական տաս քո կյանքի ոլորտներին, հաստատ հասկացար թերությունները եւ անպայման այն մեր հետևորդները, ովքեր լսեցին ու կտան իրենց մոտ այդ խնդիրները, նույնպես ուշադրություն դարձնեն։ Մաղթում եմ բոլորիս ներդաշնակություն կյանքում։ Կոդ բալանսներ եթերում Արմինե Գրիգորյան, նեյրոֆիզիոլոգ։